ձեզ իրանում թիվի տաղավարում, այսօր հյուրընկալ ենք սկանդալային երգչուհի Ջուսին։ Շնորհակալություն մեր հյուրավերջին մերժելու համար։ Ձեզ է շատ մերսի, ես միշտ հաճույքով եմ գնում ինտերվյուների տարբեր, որովհետև չգիտեմ ինչ կարելի է սպասել։ Ինչպես սկսեցիք այսօրվա օրը։ Շատ դրական, քանի որ ես միշտ այնպես եմ մտածում, ինչքան դու դրական զարթնես, դրական շպիտով, ուրախ կապ չունի եղանակը, ասում են եղանակը վատն է, ես տխուր եմ, ոչ, ինչքան վատ է, քան դու լավ, պետք է ուրախ լինես։ Ու այդպես էլ օրը շարունակվում է, եւ դու վերջում օրվա զգում ես, որ ինչ հետաքրքիր հրաշքներ են լինում քեզ հետ։ Չգիտեմ, լավ հետադարձ ունենում օրը։ Այդքան սկանդալներ, որ ձեր ժանցի շուրջ կա, դուք նախորոք մտածում եք, որ սկանդալային ինչ-որ բան լինի ձերի միջի շուրջ, թե անկախ ձեզանից է դա ստացվում։ Ես բացարձակ չեմ մտածում, այսօր ինչ անեմ, որ լինի սկանդալային կամ եւ այլն։ Վերջերս մի քիչ կչացրեցի իմ տենց խենդ պահերը, քանի որ այդքան բան կատարվեց երկրում, որ իմ խենդ պահերը կապ չեն ունենամ ոնց որ այդ ամեն ինչի հետ, ու ինձ թվում է մի քիչ անկապ կնայվեր։ Դրա համար ես մի քիչ քչացրել եմ ինձ տենց ամեն տեղ երևալու, բայց շուտով նոր տեսահոլովակ դեկտեմբերին։ Տեսահոլովակներից մեկում համբուրվում եք կնոջ հետ, եւ դա էլ է սկանդալի թեմա առաջացել։ Ձեր կողմնորոշման մասին արդեն սկսել ենք հասկացել։ Աղջիկների եք սիրում դետրաների։ Եթե ես իր աղջիկներին, ես կասեի, ինչ որ կթակցնեի, օ, կոմպլեքսավորվի։ Չէ, ես լրիվ նատուրալ աղջիկ եմ, այսինքն ես սիրում եմ գեղեցիկ տղամարդկանց, չնայած ես չունեմ հիմա տղամարդ։ Չգիտեմ ինչի, մի տեսակ ինձ չեն գրավում։ Կամ մեկը լավ մարդ է, բայց փորը մեծ, կամ ինչ որ սենց գեղեցիկ է, բայց վատն է, կամ ժլատում է պետք։ Դրա համար չկա ամեն ինչը մեկու մեջ, ոնց որ շամպուն, հասկանում եք, չկա դեզ։ Եթե ընտրեք փող, թե սեր։ Ուհ, փող։ Չէ, փող, եթե ասեմ իրոպե, եթե այդ տղամարդը լինի գեղեցիկ, ոչ ամուսնացած, եւ ինձ գժական սիրի, ամեն ինչից համար անին, ակնտրեմ փողը։ Իսկ ինչի ոչ ամուսնացած, կարող է դժբախտ ամուսնություն լինի, ամուսնացած լինեն, բայց չսիրեն միմյանց, դա ավելի ճիշտ չի, քան թե չսիրելով ապրեն եւ սիրեն օրինակ ձեզ առանցին։ Չէ, եթե ինք ամեն ինչ ինձ անի եւ լինի գեղեցիկ եւ շեշտեցիք ոչ ամուսնացած դրա համար։ Ոչ ամուսնացած։ Ինչի ոչ ամուսնացած։ Ու ինչ եմ անելու ամուսնացած։ Ամուսնացած տղամարդը կարող է ձեզ սիրել խենթի պես։ Դեր համար անել կա, բայց դե ինչու այս սկզբում։ Դուք սկզբունքներից մի քիչ չեք ենթարկում սկզբունքներին, կանոններին, եւ այստեղ ենթարկվում եք հայկական սկզբունքներին, ասում եք ոչ ամուսնացած, ինչու։ Պետք է լինեմ երկրորդը։ Ես կարող եմ լինեմ առաջինը, բայց լինի ամուսնացած։ Ո՞ւմ է պետք։ Չէ։ Ես չեմ սիրում, որ քիսի անկողնի իմ հետ ամ կնոջ։ Ինքը ունի իր կնոջ, ինքը պետք է մնա իր կնոջ հետ։ Ջուսի, երբ ամուսնացել եք, կույս եք եղել։ Երբ ամուսնացել, ու դա քանի տարի առաջ էր, ես չի որ հենցա որ կույս չի եղել, բայց հիմա արդեն կույս է, որտեղ վաղուց ես չունեմ տղամարդ, արդեն ամեն ինչ հասկանում եմ։ Այդ կոշիկները լվանալը ուղղակի լեգենդ է, թե իրական պատմություն է, որ տանը կոշիկները լվան։ Այդ ոնց դա գիտեք ոնց է, ու բոլորը արդեն բոլոր համարյա բոլոր իմ գոլեգաները դրանով վարակվել են, այսինքն ինձ մոտ այդպես է, երբ որ ես վերջացնում եմ աշխատանքը, այսինքն թե ակումբում, թե ռեստորանում կարողա լինի կամ մեծ բեմում, կապ չունի, ես պետք է կոշիկներ, դե որ կոշիկները փոխում են, չէ, բեմում ուրիշ կոշիկներ են հագնում, միշտ գրիմանոցում վերցնում եմ եւ սկսում եմ թացանձեռոցիկով անտիբակտերիալ մաքրել մեջը, հետո տակը, որ մաքուր դնեմ տոպրակի մեջ, ես չեմ կարող այդ կեղտոտ կոշիկները դնեմ տոպրակի մեջ, դա պարտադիր է, հետո անտիպերսպիրանտ եմ փչում հատուկ կոշիկների համար, ու դա ին ոնց որ հիվանդություն է երևի, երևի, բայց կարողա չէ, կարողա դա ճիշտ է, այսինքն երբ որ լինի, կապ չունի, հին ժամը 5 առավոտ, 6, ես պետք է դա պարտադիր անեմ եւ նոր գնեմ։
Երբ աղջիկ ունենաք, կուզենայիք ձեզ նման լիներ սկանդալային կերպարով, այդպես համարձակ, ոչ հայկական կյանքով ապրեր, կուզենայիք այդպես լիներ? Ոչ հայկական կյանքով, իմա հայկական կյանքով անենց բաներ են անում, որ ես ասում եմ, ես մանաշկային, գիտեք, այսինքն ես, եթե վերցնենք, ուրիշների հետ համեմատենք, տենց որ ասում են լեվի ես, ոչ չեմ գնում բացարձակի մոտ, տում, գորդում, կարող ան հետաքրքիրը, բայց ես շատ ռեժիմով մարդ եմ, տենց կարող ան ինձ նայն մտածին, ոխ, խմում ա, ծխում ա, ու ամեն ինչ անում ա, ոչ խմել, ոչ ծխել, չեք ծխում դուք, ոչ երբեք, ոչ այն, որ նարգիլ է, դա էլ չեմ ծխում, չեմ սիրում, մենակ սպորտ, տուն, գորս, էտա։ Այսինքն դուք այնպիսի կերպար եք ձեր անվան շուրջ ստեղծել, որ իրականում չեք համապատասխանում, այսինքն տնական աղջիկա կնոջ կերպարով եք հիմա դուք, չի ծխում, չի խմում, տուն է սիրում, բայց ինչ եք այդպիսի կերպար ստեղծել այդ դեպքում ձեր անձի շուրջ, դուք ստեղծել եք, որ խոսում են, անկապ չի խոսա, չէ ժողովուրդը։ Ոչ թե ստեղծել եմ, հատուկ մտածել եմ, ինչ կարելի անել, որ ասեն, ո՜, Ջուսը սենց են, չէ, ես իրականում բեմը ինձ համար լրիվ ուրիշ աշխարհ է, իսկ իրական կյանքը լրիվ ուրիշ աշխարհ է, այսինքն երբ որ ես դուրս եմ գալիս բեմ, ես լրիվ դառնում եմ ուրիշ Ջուս, այնպիսի գժական բաներ կարող եմ անել, որը, օրինակ, ես ինքս ինձ չէի սպասի, այսինքն ինչ գալիս ամտքիս անում եմ բեմի վրա, երկը ոնց ինձ տանում տենց էլ գնում եմ։ Այսինքն բեմական կերպարն է դա ուղղակի ձեր իրական կերպարը, տան, այսպես հայկական լեզով ասես, տան կին, տան աղջիկն է։ Բայց ես, եթե վերցնենք տան կին, ես ոչ մի բան պատրաստել խոհանոցում չեմ կարող։ Ինչու՞ չեք սովորել։ Մենակ հաց պանում կարաչի, որովհետև իմ մաման այնպիսի համով բաներ է պատրաստում, որ ես մի տեսակ շատ հեռու եմ դրանից։ Երես են տվել ձեզ, հա՞։ Էն է, ոնց տվել են, չեն խնայել։ Ձեր հայրը երաժիշտ էր։ Այո, շատ հայտնի։ Ու շատ գեղեցիկ տղամարդ էր, ես նկարները նայել։ Ձեր մայրն էլ է գեղեցկուհի եղել, հիմա գեղեցկուհի։ Մամաս ռոս, պապաս հայ, պապաս շատ հայտնի ջազ-ռոք վան բենդ ուներ, գժական դմկար էր, ոնց որ ես բեմում գժակ, այդ իրենից է, որտենց է։ Ես մայրը, ձեր մայրը երգչուհի, այդ ասպարեզում կայացեք։ Մամաս ինժեներ է, սենց ավելի մաթեմատիկայի, տենց մաթեմատիկայի լինի է, ոնց ասեմ, ճյուղով է մնացած, պապաս երաժիշտ, և ես վերցնել եմ և մամայիս կողմից ինչ-որ հետաքրքիր բան է, մաթեմատիկայի հետ կապ չունի, որտես մաթեմատիկայի մեջ է բարև ծառ, բայց խելացի լինել է և այլն ինտելեկտը մամայիս մոտից է, դա կարող է ինչ-որ գեղեցկության մի չափը, իսկ պապայիս մոտից է գժական սենց բեմի վրա էներգիա տալը և երաժշտական լինելը։ Հանուն բեմի, հանուն ճանաչվածյան ինչի եք ընդունակ դուք, ավելի շատ որ ձեր մասին խոսեն, էլի խոսեն, ճիշտ է, խոսում են, էլի խոսեն։ Հիտաքրքիր ֆոտոշարքի, ոչ մերկ, որ ասում են մերկ, որ լրիվ մերկ, դա բացարձակ հետաքրքիր չի։ Իսկ մազերը կթողեք սափրել։ Հա, դե, բայց միրով նայած ինչքան գումար կվճարվի, տես օգտակար չեմ գնա սափրել, բայց կարայի սափրել, թե հետաքրքիր ֆիլմում նկարվեի, շատ հետաքրքիր։ Իսկ ֆիլմերում ցանկանայիք նկարվել, ես հասկացա, կուզենայիք դերասանուհի հետ աշխատել։ Ես նկարվել էի, համարվեց էր կոչվում, դա կրիմինալ կոմեդիա էր, ես այնտեղ սենց ով տեսելա ուբից բիլը ու մատուրմանի կերպարը, համարյա այդպիսի կերպարով էի, ուղղակի այդ ֆիլմը վաճառվել է, ինքը կինո Մոսկվայում պրեզենտացիա, պրեմիերա եղել և վաճառվեց Մոսկվայում, և ես միջև իմա չեմ տեսնում այդ տեսալու, այսինքն այդ կինոն, վաճառվեց ու վաճառվեց, յութուբում է չկով, այդ կուզեն այն այն։ Ուղենք հարցը ռեժիսորներին, որպեսի նկատեն ձեզ և այդպեսի ֆիլմում հրավիրեմ, որ ձեզ սափրեն ձեր մազերը։ Ոչ միայն սափրեն, այլ կարող է մի հետաքրքիր կերպար լինի։
Չէ, սափրելով ինձ թվում է ավելի հետաքրքիր կլինի։ Բայց պատկերացնում ես ուղղակի կերպարի մեջ դրա համար տատույով, չես ասես։ Հա, ռուսական էստրադային երգչուհի կա, Նարգիզ։ Նարգիզ։ Հա, այդ կերպարի մեջ կլինեք հաստատ։ Կարո՞ղ եք նման կլինեք այդ կերպարին։ Իհարկե։ Հետագային երաժշտական ծրագրեր ունեք։ Հա, նոր տեսալվակ, որը կոչվում է ինձ հետ մնա, ինչ-որ յուրահատուկ նորություն է ինձ համար, ես նոր եմ այնտեղ, նորովի, նոր ոկալ երևի, չգիտեմ, մի քիչ ուրիշ ձև եմ երգել, հարցակվող ոկալ չի եմ, որ ինձնից սպասում են, դա Արփինե Բուդախյանի երգն է և նոր ինքը ոնց որ երգահան է, նաև երգչուհի է, նվիրել է ինձ հետաքրքիր երգ, և խոսքերը և երաժշտությունը իրեն են, բայց համագործակցությունը նաև DJ Black-ի հետ և ռեժիսորը Արայք Համբարձումյան շուտով այդ տեսահոլովակը կլինի ամենտեղ։ Շատ գումարարժի տեսահոլովակ նկարահանելը։ Նայած, բայց ընդհանուր ամենաքիչը $3,000 պետք է մեջը լինի։ Եղել է, երբ ուրիշ առաջարկություններ են եղել նկարահանվել տեսահոլովակում անվճար։ Անվճար ես նկարահանում եմ։ Չէ, ուրիշ հատ առաջարկությունների դիմաց։ Մի հատ է անվճար։ Ահա, անվճար, այսինքն իրենք նկար են ինձ տեսալովակ, անվճար։ Գիշեր անցկացնեն ձեր հետ դրա դիմաց։ Ոչ։ Չէ։ Եղել է տենց առաջարկներ տարբեր ձևերի։ Բայց դա ես այդ ինձ հետաքրքիր չի։ Ուրիշ բան եթե լինի մշտական հովանավոր պրոդյուսեր եւ այլն, բայց լուրջ գործնական ոչ թե դու ապ պետք։ Համայ դու պետք է անտաղանդ լինես, որ գնաս այդպիսի քայլերի։ Չէ, կան տաղանդավորներ, որ գնում են այդպիսի քայլերի։ Դա սովո։ Անուններ չենք ուզում տալ, որպեսզի չնեղանան։ Բայց խի, ուրեմն իրանք իրենց չեն գնահատում, իրենք հենց իրենց։ Շոու բիզնեսը ձեզ ընդունեց, որ դուք եկաք շոու բիզնես։ Սկզբից տարօրինակ։ Տարօրինակ էր, կարող եմ սկզբից չընդունել, շոու հենց շոու բիզնեսը, ոչ թե ժողովուրդը։ Բայց հիմա տենց էլի, դե գիտեն, որ հա, Ջուսնա, ուրեմն յուրահատուկ, ես միշտ ասում եմ շոու բիզնես, առանձին հայկական, որը հիմա չկա, էդի առաջ ասում եմ, Ջուսը լրիվ առանձին է, տենց հատ ձևը։ Իսկ ում հետ եք մտեր իմ շոու բիզնեսի ներկայացնեց։ Հա, բոլորի հետ լավ եմ, մտերիմ շատ, մտերիմ Լիլիթ Կարապետյան, ում հետ ես աշխատում եմ, էլ ու կասենց, կան է, այդենց որ ուղղակի հիմա չի գալի։ Չգիտեմ, շատ էր, Լիաննա երգչուհի։ Իսկ լինում է, որ նույն երկրպագուհին, երկրպագուն ձեր, համ ձեզ, ասենք, երկրպագի ծաղիկներով գա, խոստիրո խոստովանություններ և նկատեք ձեր երգչուհիների, ձեր այդ կոլեգանից մեկն ու մեկին մի ուրիշին են նույն ձև այդպես է, պիսի բաներ լինում են, կեղծավորիչ որ է։ Այլիքը, ես բռնացրել եմ ինձ տղամարդ է գրել, սիրուն խոսքեր ես իմ ինչ, ֆեյսբուքով մեկ հետեն ամուրիշ, երբ չու ունել անույն բանը գրում, ասում էլ են, հետո ասում էլ են այ, ահը, սիրում եք, նույն ձե, կոպի անում աչքի։ Իսկ Ալֆոնսներին ինչպես եք վերաբերվում, համաձայն եք այդպեսի տղամարդ ունենալ ձեր կոկը կեփիք, թափի, տունը կմաքրի, ինձ կգա։ Հա, բայց երբ որ ես լինեմ 85 տարեկան, ինչ է որ։ Դե հիմա երիտասարդ գեղեցիկ եք, բայց կգա տունը մաքուր, շատ լավ, ճաշը եփած։ Երբ որ 85 տարեկան լինեմ, կարելի է մտածեք դրա մասին, ով որ դեռ չի ծնվել, ճայլ պետք լինի։ Ինչի՞ ենց 85 կարող է 90 կարող է 75։ Կարող է։ Եվ որ շատ ծեր լինեմ, կարալ լինեմ, հաչելի կլինեմ։ Չէ, հիմա ծեր չես կարող լինել, հիմա կան պլաստիկ վիրահատություններ, որ միշտ գեղեցիկ ու երիտասարդ են։ Հա, իմ դեպքում ինձ թվում ասենց կլինեմ, ինձ են։ Գեղեցիկ վիրահատություն եք արել։ Կտի։ Հա, կտի վիրահատություն եք արել։ Շատ մերսի։ Դուք երկար եք գնացել այդ որոշմանը, որ վիրահատեք։ Ես սկզբից դեմ էի, բացարձակ եմ, որ բոլորը սկսեցին անել, վիրահատություն գտի, ես ասում եմ, ոյ, ոնց կարելի ասա, նմանվում են իրար, դա իմ յուրահատուկ մաս է, որը ես տարբերվում եմ բոլորից, լա-լա-լա, ասեն, մեկ է վերջում, ես մի քանի տարի առաջ, դնամ գիտա, ասում է, պրիվետ, հատակ, իջնումա ներքև էլ, ուզում եմ ասում եք, որովհետև տարիքի է, տեքիթը և ականջները աչում է, այդ երկու օրգանը, են մեկը չգիտեմ,
Եթե չմտածեք ուրիշ բանի մասին, էլի քիթը օրգան աճում է սաղ կյանք, ամբողջ կյանք դրա համար։ Երբ որ ես սկսեցի նկարահանվել հետաքրքիր ինչ-որ ինտերվյուներին, մեկ է տեսնեմ, օհո, շքանամանա, ասի, ոյ, շտապ, շտապ, ով կարա օգնի։ Եվ Նայր Ռամոսյանը ինձ խորհուրդ տվեց այս բժիշկին Աշոտ Հարությունյանին, դերասանուհի Նայր Ռամոսյան, եւ իրականում շատ լավ եղավ, այսինքն շատ տաղանդավոր բժիշկ, այսինքն վիրաբույժ։ Ընդհանրապես հոգեբաններն ասում են, երբեք կողքից մի հարցրեք, ինչպիսի տեսք ունենք, կարծիքները կարող են հակասական լինել, նախանձելով ձեզ, հակառակն ասել։ Դուք երբ որ վիրահատեցիք ձեր քիթը, ինչպիսի կարծիքներ եղավ, հարցրեցիք կամ ընդհանուր է ձեր նոյոջային նոր փոփոխության կապված։ Ինչպիսին է քիթը, ես մենակ հարցնում եմ շատ մոտիկ մարդկանց, ով գիտեմ ինձ չի խափի։ Իսկ շատ մարդիկ գրում են, ոյ, վերադարձրիք ձեր հին քիթը, ինչ ունեն, ես պատկերացնում գնամ ասեմ, կարա՞ք իմ հին քիթը բերեք հետ, հետաքրքիր, պատկերացնում ես հետ, շատ հետաքրքիր կլինե, բայց դե չէ, լինում է այնտենց, մինչև հիմա ասում են, այն ժամանակ ավելի յուրահատուկ, բայց կամ էներգիայով լի, էներգիան կտիսակ ալի, ես չեմ ասկում։ Շատ արագ փոխում եք ձեր ոչ տեսքը, հիմնականում ոչ տեսք փոխում են այն դեպքում, երբ որ խոր ստրես են ապրում, ինչ-որ հոգեբանական դրանից է։ Չէ, ես հոգնում եմ նույնությունից, ինձնից էլ, եթե այստեն տեսնում եմ, որ ես նույն մազերով եմ, օրինակ, նույն, գնում եմ փոխում եմ միանգամից, կամ թեկուզ իմ երգերը որ նայեք, սաղ տարբեր ոճերի էին համարյա։ Սիրահարվել եք։ Միշտ, բայց ես վերջերս փչացել եմ սիրահարվելիքս։ Իսկ ստրես ապրել եք, երբ որ սիրել եք եւ ոյ, շատ փոքր տարի, շատ փոքր 17 հետագայում չեք ապրել, որ սիրել եք եւ ինչ որ դավաճանություն է եղել կամ ինչ որ բան, որը հիման վրա ստրեսի մեջ եք ընկել։ Էդի եղա։ Եվ սկսել եք ատել տղամարդկանց սերը, այդպեսի բան եղել է ձեր կյանքում։ Ատել չէ, բայց ավելի խելքս հավաքել եմ, այսինքն էդի լավ չի։ Այսինքն որոշել եք զգացմունքին չտրվել, այլ տրվել բանականությանը։ Զգացմունքը պետք լինի, բայց շատ եմ որ հա մենակ ինքը եւ վերջ, այսպես բան չէ։ Որովհետև այդ դա բնորոշ է փոքր տարիքով աղջիկներին կամ տղաներին 17-18։ Հիմա այդպես չեն մտածում 17-18 տարեկանները, նայում են ավելի շատ ունեցվածքին, դիրքին։ Կարա։ Այդպես չի, ձեր մեր ժամանակները ուրիշ էր, հիմա ուրիշ է։ Բայց մեր ժամանակները ավելի լավ էր, ուրեմն մենք զգացել ենք այդ սերը, իսկ իրենք չէ, բայց չեմ կարծում, որ ոչ բոլորը դենց են այդպիսի։ Դե ոչ բոլորը չեն, բայց մեծամասնությունը նայում է հնարավորությանը հիմա։ Որովհետև եթե օրինակ եմ ասում, եթե ուզում ես ամուսնանաս տղամարդու հետ, ու դու ջահել ես 17-18, չգիտեմ, ու նավ չունի ոչ մի բան, ո՞նց է պահելու այդ աղջիկը։ Ունի սիրտ, որ սիրում է ձեզ։ Սիրտը ու չէ, սուտի որ սոված են ես, հասկանում եմ, տունը։ Նայց իր սիրտ, հավի կարելի է, բայց դենց, հոգի հեք, հոգի, կարևոր այդի, բնականաբար, բայց տղամարդը եթե այդպիսի պարտականություն է վերցնում, նա պետք է ամեն ինչ անի, որ աղջիկան շատ լավ նայի։ Ամենահամարձակ քայլը որ կանեք սիրո համար։ Կգնամ ուրիշ երկիր, բայց լավ։ Տեղ։ Մեկ այն ձեզ որ լավ լինի։ Ասենք, եթե սիրահարվեք, կարող է պատահի սիրահարվեք ոչ քրիստոնյայի և փոխեք հավատքը։ Չեմ փոխելու հաստատ, էդի չէ կանի այդպես քայլ։ Հիմա հայուհիներ կան, որ պարսիկների հետ են ամուսնանում, այդպես հնդիկների հետ են ամուսնանում, բուդդիզմ, փոխում են հավատքը հանուն սիրո, դուք դրան չեք գնա այդ քայլին։ Չէ, բացարձակ է, ինձ համար դա ինչ դավաճանության բնորոշ քայլ է։ Չէ։ Իսկ ինչ է ձեզ դավաճանությունը բացի դրանից։ Ոյ, դա ամենավատ բանն է ինձ համար, այսինքն չես ու օրինակ, չես ուզում ապրես այդ մարդու հետ կամ ուզում ես սիրույն ունենաս, ասա, բաժանվի, գնա ինչ ուզում ես արա, դա ճիշտ է։ Իսկ տակից, իրան պահեմ համտակից, դա չարժի, բացարձակ, ես ատում եմ տենց բաներ, սուտ խոսալը եւ դավաճանությունը։ Իսկ ներում եք համարյա ոչ, որովհետեւ ամի անգամ եթե դավաճանես, ուրեմն էլի ու էլի կանի։
Իսկ ընկերներ մնում եք հետո։ Կարա լինի։ Կարա լինի, բայց մնում եք։ Ընկերներ, հա, կարող է։ Ձեր նախկին սերերի հետ ընկերներ եք հիմա ընկերական հարաբերության մեջ։ Նայածում։ Նայածում հետ։ Այսինքն կա որ ընկերական հարաբերությունները շարունակվում են։ Շատ նորմալ։ Կարող է այդ մարդը շատ լավ ընկեր է, բայց որպես քո կյանքի ընկեր ինքը սյումա դավաճան էլ կարա այդպես բան լինի։ Ավելավ ընկերներ մնալ կա։ Կնդավաճանն է։ Ամենասկանդալային քայլը որ կանեք դուք։ Ուի, ինչ, հանուն ինչի, ուղակի։ Հանուն ունենալու որպես սկանդալային երգչուհի, ավելի սկանդալային երգչուհի։ Ավելի։ Օ, դա դի թողնա գախնի։ Չէ, եկեք ասեք, դիք մի թողեք։ Որտեվ ես դա ես չեմ էլ իմանում ինչ ես կարող եմ անել պահի տակ։ Ես միշտ էի ասել եմ, կարող ենս բանանեմ, որ ինքը ու Սենց։ Ասենք կարող է հասարակության մեջ ինֆոր մեկին ապտակեք կամ ջուր լցնեք գլխին։ Եղել է։ Դա արդեն եղել է։ Արել եք դա։ Եվ ո՞նց։ Պատմեք։ Շատ հաճելի էր։ Շատ սենց էներգիաս դուրս եկավ ու ես հանգստացա։ Իսկ հետևանքը, իսկ տվյալ մարդը ինչպես պահեց։ Ոչ մի բան բախեցա։ Ես որ վրա եմ տալի, վրա եմ տալի։ Այսինքն դες այնց վախենան, հա։ Եթե սխալ բաներ են անում, ու ես դա նկատել եմ, օրինակ նկատում եմ, չնկատին կասեմ։ Կեղծավոր չեք կարող ժպտալ եւ չնկատելու տալ չեք կարող դա։ Կարամ չնկատեմ, նայած ինչը, եւ եթե պետքա չնկատվի, բայց հետո էլի իր փայքը ստանա։ Հետո։ Իսկ եթե դուք սիրեք տաստված, որ սիրեք հանդիպեք եւ պարզվի մեկ այլ աղջիկ կամ կինել է սիրում տվյալ մարդուն, կպայքարեք այդ մարդու համար։ Չէ։ Չեք պայքարի ձեր սիրո համար։ Տղամարդը պետք է ընտրություն անի, ես չեմ սիրում։ Չէ, շատ խարդախ քայլերի երբեմն կինը գնում է։ Ոյ, չեմ սիրում այսպիսի բաներ։ Այսինքն երբ ցիվիլ մարդ եմ սիրում, ցիվիլ։ Ուզում ես ընդե գնա ընդե։ Ինչքան է սիրեմ։ Ինչքան է սիրեմ, բայց դե եթե ինքը ուզում է ինձ ընտրի, ինքը թող ասի այդ կնոջը ու էլ չհանդիպի։ Եթե հանդիպում է, ուրեմն թող գնա այնտեղ։ Կարող է մի օր հայտնվեք դասական ոճի մեջ, շատ հանդիպել։ Չէ, ի նկատի ունեմ կերպարը երկի ասպարեզում լինեք, ոնց ասեմ, շատ ոչ ձեր կերպարին մոտ, շատ հանգիստ, ոչ սկանդալային, շատ դասական։ Կա, ինձ մոտ կա տեսալվակ, այդպիսի գո կոչվում է։ Լրիվ 30-ականների մեջ, ոչի մեջ, սս կլասիկ կար, դրանց հետո պանկ տեսալովակ եմ նկարել մազերով։ Միշտ ծայրահեղությունի ինձ մոտ տենց է, որ չսովորեն, մենակ աջուս այսպես է, չէ, կարելի այսպես։ Հոգնելուց է դա արդեն, ասեցիք, շուշուտ փոփոխությունը և հոգնելուց է լինում։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր հայուհիներին։ Հա, առաջին հերթին ասեմ հայուհիներին ձեր խորհուրդը որպես սկանդալի արքայադուստ էր, չէ՞։ Միշտ ամենտեղ ասում եմ լինել դրական, բարի եւ չնախանձել ոչ մեկին։ Միշտ ասում եմ, դա ամենակարևոր բաներն են։ Իսկ նախանձը ձեզ չկայացած լինելուց է։ Իհարկե։ Իհարկե, կարող է շատ հայտնի մարդ լինի, օրինակ, բայց քեզ նախանձի, որ դու օրինակ ավելի գեղեցիկ ես կամ ավելի լավ ձեն ունես կամ ավելի ինչ-որ լավ ես հագնվում, դա չկայանալու ինչ-որ խնդիր է այդ մարդու մեջ։ Իսկ սիրո հարցով նախանձել են ձեզ։ Հա, եղել է։ Եվ ինչ է, ո՞նց է ավարտվել։ Նենց բաներ են արել, ինչ-որ գրել են, հո, ինքը տենց նենց, ինքը սենց սուտ լրիվ։ Իսկ ում որ սիրել եք բնականաբար կամ հանդիպել եք կամ ընկերուհի է նախկինում, չէ՞, ունեցեք կամ ինչ-որ կապ եղել է, որ կանայք ձեզ գրած լինեն, անիծած լինեն կամ ինչ-որ վատ խոսքերով։ Եղել է, ասում են, «Վա, ինքը շատ վատնա»։ Ոչ թե իմ վրա, այլ տղի վրա ասում են, «Շատ վատնա, ինքը սենց նենց արյաս»։ Ես միշտ ասել եմ, ինձ մի գրեք սենց բաներ, ես ինքս կհամոզվեմ ժամանակի ընթացքում, հաստորեն ճիշտ է։ Չեք համոզվում, չեք հավատացել։ Չէ, չէ, ես չեմ սիրում, որ ինձ գրում են ինչ որ չարախոսություն, բամբասանքներ։ Լսեմ, դա ես ինքս պետք է համոզվեմ, ոնց որ ինքս սխալվեմ։ Ես դա եմ սիրում։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ձեզ շատ շնորհակալություն, բայց հիմա տակից ինչ ասես չեն գրի։
Գրեք ու սպասում ենք։ Սպասում ենք ձեր կոմենտարիներին, հատ կոմենտներին։